Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ եւ այսպես ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է հանցավոր գործունեության երկար շղթա, որն առնչվում է բազմաթիվ քաղաքացիների եւ որից ոչ ոք ապահովագրված չէ։ Բնակարանների, խանութների կամ ավտոմեքենաների պայստամասերի գողության դեպքերն ավելացել են անխոս, դա նկատելի ամեն քայլափոխի։ Մեքենաների կողային հայելիներից մինչև լուսարձակների կամ գազի բալոնների գողությունը դարձել էր սովորական։ Հիմա նկատի ունեմ վերջերս ահագնացել է ավտոմեքենաների վրա ամրացված այսպես կոչված յուղոտ պետհամարանիշների գողությունը։ Հիշեցնեմ, համարանիշների կորստի դեպքում պետությունը այդ մեքենայի սեփականատիրոջը նույն տվյալներով համարանիշ չի տրամադրում։ Փոխարենը համարանիշների վերականգնման համար սեփականատերը պարտավոր է կրկին հաշվառման համարանիշի արժեքի չափ վճարել։ Հիմա այս հանցավոր խմբակը որոշել է օգտվել այդ հանգամանքից եւ մշակել է հափշտակության մի մեխանիզմ, դրա հաջող իրագործման համար էլ կատարել է դերերի բաշխում։ Խմբակի անդամները որոշել են գիշերային ժամերին գաղտնի տիրանալ Երևանի տարբեր վայրերում կայանված տրանսպորտային միջոցների մեծ պահանջարկ ունեցող, սովորականից թանկ հաշվառման համարանիշներին, ավտոմեքենաների դիմապակիներին թողել իրենց կողմից օգտագործվող Telegram ինտերնետային հավելվածում գրանցված անունները, իսկ ապօրինի մեքենաների համարանիշները թաքցնել ավտոմեքենաների կայանման մոտակայքում գտնվող այլ անձանց համար անտեսանելի թաքստոցներում։ Եթե մեքենայի սեփականատերը կապ է հաստատում, հանցավոր խմբի անդամները պահանջում են փոխանցել X հաշվեհամարի, բայց կրիպտոարժույթի տեսքով։ Իսկ եթե այսպես ասած զոհը չի համաձայնվում կամ չի ցանկանում փոխանցել գումարը, խմբի անդամները սպառնում են ոչնչացնել այդ համարանիշները։ ԱԱԾ-ն բացահայտել է, որ այս տարվա ապրիլ-հունիսին գրանցվել է մի քանի տասնյակի հասնող ավտոմեքենայի համարանիշի հափշտակություն, որոնցից յուրաքանչյուրի կամ մեկ զույգի արժեքը սկսվում է 250,000 դրամից կամ $500-ից։ Անվտանգության ծառայությունը քաղաքացիներին հորդորում է նմանօրինակ հանցավոր սխեմայի հետևանքով տուժած լինելու դեպքում նախքան հանցավորների հետ բանակցելը, այդ մասին անհապաղ հայտնել իրավապահ մարմիններին։ Եթե հաշվառման համարանիշները հափշտակելուց հետո ավտոմեքենայի դիմապակում թողնվել են Telegram համացանցային հավելվածում գրանցած, ուշադիր կարդալու եմ այդ հավելվածների անունները, Շնիկ, RR անգլերեն լատինատար 407, Limona 001 եւ Duty 001 Criminal Night Թութան Համոն անվամբ էջերի տվյալները ԱԱԾ-ն հորդորում է տեղեկացնել այդ մասին։ Թեմայի մասին մանրամասն զրուցելու եմ իրավունքի սահման իրավապաշտպան ընկերության տնօրեն Գևորգ Հովհաննիսյանի հետ, նա այժմ իմ հյուրն է, բարև ձեզ պարոն Հովհաննիսյան, շնորհակալություն հրավերից ընդառաջելու համար, սա նոր երևույթ է համեմատաբար մեր իրականությունում։ Մեր իրականություն ասածը, եթե ընդունենք միայն հայաստանյան իրականությունը, ապա համենայն դեպս նման երևույթներ որպես այդպեսին դեռևս մի քանի ամիս է ինչ արձանագրվել են մեր իրականության մեջ, իսկ եթե ընդունենք ԵԱՏՄ իրականությունը, ապա այսպես ասած ցանկալի եւ մեծ պահանջարկ ունեցող պետհամարանիշները կամ հաշվառման համարանիշները ձեր ներկայացրած խնդիրը առկա է նաև հատկապես Ռուսաստանի Դաշնության խոշոր այնպիսի քաղաքներում, այո, հետևաբար սա նոր երևույթ չէ։ Եվ այս առումով փաստորեն մենք ունենք որոշակի ելակետեր, որոնք ունեն նախապատմություն։ Մասնավորապես Դիցուկ Մոսկվա քաղաքում իրավունքի զարգացման եւ արդյունավետ իրավակիրառ պրակտիկան մեզ հնարավորություն է տալիս կանխատեսել որոշակի հետևանքներ։ Հիմա մենք, եթե նախապատմություն ընդունենք այս համարանիշների հետ կապված
խնդիրը ԵԱՏՄ անդամ երկրների խոշոր զարգացած առաջընթաց ունեցող քաղաքները, ապա գոնե պետք է որոշակի միջոցառումներ ձեռնարկվեին։ Սակայն ես տեսնում եմ, որ դեպքերին արձագանքում է ազգային անվտանգության ծառայության օպերատիվ ստորաբաժանումները, մինչդեռ քրեական դատավարության օրենսգրքի ենթակայության կանոնների համաձայն այս հանցագործությունների մասով ենթակայությունը վերապահված է ոստիկանությանը։ Այո, բայց հաշվի առնելով, որ ինչպես նշեցիք, այդ յուղոտ համարանիշները կամ ցանկալի եւ մեծ պահանջարկ ունեցող համարանիշները բավականին թանկ արժեն եւ հասարակ շարքային քաղաքացուն դա հասանելի չի, հետեւաբար այդ համարանիշերի սեփականատերը կամ օգտագործողները, այսպես ասած, համարվում են ապահովված մարդիկ եւ կարծում եմ հենց սա է առիթ հանդիսացել, որ հարցը բարձրացվի։ Պարոն Հովհաննիսյան, համաձայն եք, որ այստեղ այդ հանցավոր շղթայի խմբակը, եթե կարելի ասել, կամ ուղղակում ներգրաված դերերի բաշխմամբ աշխատող մարդիկ հստակ մեկ խնդիր ունեն՝ դրամաշորթություն։ Այսինքն այդ համարանիշերը պիտի վերցնեն, իրենք ինչ պիտի անեն։ Այո, Ոչ մի բան չեն կարող անել, որովհետև պետության մոտ գրանցված է, չէ՞, X ավտոմեքենան X սեփականատիրոջ անունով։ Ուրեմն հարցը կանոնակարգվում է կառավարության 09/09/2010 թվականի 1251 որոշմամբ, որը ունի բավականին շատ հավելվածներ, եւ մեր իրավակիրառ պրակտիկայի ընթացքում գործ ունենալով նմանօրինակ դեպքերի հետ, թույլ տվեք այսպես վերլուծական կամ քրոնոլոգիական ինչ-որ տվյալներ չասել, այդուհանդերձ արձանագրել ենք այսպիսի մի իրականություն, որ կառավարության այն իրավական ակտերը, որոնք կանոնակարգում են այս հարաբերությունները, կարծես թե ունեն որոշակի բացեր։ Եվ հենց այդ բացերն էլ ի նկատի ունենալով համապատասխան գործողությունների հարող անձինք, այո, սկսել են նախաձեռնել այս հակաիրավական իրենց գործունեությունը։ Ուրեմն նույն կառավարության որոշման 12-րդ հավելվածի 21 եւ 22-րդ կետերի համաձայն հաշվառման համարանիշերի հատկացումը եւ հաշվառումը։ Ուրեմն ասվում է, որ համարանիշերից մեկի կորստյան դեպքում հստակ կանոնակարգում է մեկ անգամ է տրվում կրկնօրինակը, իսկ երկուսի դեպքում առհասարակ չի տրվում եւ նմանօրինակ ինչ-որ տարերով թվերով այստեղ խնդիր է առաջանում այլ կետերի բովանդակության վերլուծության առումով, քանի որ այլ կետերի վերլուծությունը մեզ բավարար հիմք է տալիս պնդելու, որ տվյալ համարանիշերը համարվում են ժառանգական ունեցվածքի մի մաս, նույնիսկ ժառանգներին փոխանցելու իրավունք է վերապահվում արդեն, հետեւաբար ինչ է ստացվում, սեփականության իրավունքը դառնում է վերացական։ Եթե ես վճարում եմ իմ վարկով օրինակը բերեմ, վճարում եմ պետությանը, որը կոչվում է նույն կառավարության որոշմամբ հաստատագրված գումար։ Մինչև անգամ նշեցի 2 եւ ավել միլիոններ, որոնք նորից եմ կրկնում, հասարակ մարդու համար հասանելի եկամուտ եւ գումարներ չեն։ Նա մանավանդ այդ հարցով ծախսելու առումով եւ ինչ է ստացվում, ես գնում եմ ապրանքը Եվ ստացվում է դա իմ սեփականությունն է, բայց փաստորեն իմ սեփականության գույքային իրավունքը չեմ կարողանում վերականգնել։ Այստեղ իրավական կարգավորումների առումով ես խնդիր եմ տեսնում, իրականում խնդրահարույց հարցեր են, ուղղակի իրավակիրառ պրակտիկայի առումով դեռևս չունենք դատական նախադեպեր, որ դիմեն վիճարկեն այս կանոնակարգը ճանաչելու այն եւ կառավարության որոշման համապատասխան հավելվածները։ Այո, խնդիրը կարծես թե դուք ազգային ժողովի խմբակցությունների հետ աշխատել, որովհետեւ շատ հետաքրքիր բան նշեցիք, որ սա եթե մարդ դիցուկ վճարում է 3 միլիոն դրամ, իսկ ես գիտեմ, որ կան այդպիսի պետհամարանիշներ, 3 միլիոն դրամ դա Հայաստանի քաղաքացուն, միջին սովորական քաղաքացու համար մեկ տարվա աշխատավարձ կարող է լինել ամբողջությամբ։ Հիմա այդ մարդը վճարում է, պետությունը ասում է ես չեմ վերականգնում, փաստորեն մի հատ էլ 3 միլիոն պիտի վճարես, եթե մեկ ուրիշ համար պիտի ստանաս։ Գործող իրավակարգավորումների շրջանակներում այո մոտեցումն այդպիսին է, սակայն ես նշեմ, որ սեփականության իրավունքը ինքը բացարձակ սահմանադրական իրավունք է եւ նույնիսկ անժամկետ իրավունք է, չկա որոշակի ժամկետ, որից հետո սեփականության իրավունքը համարվում է դադարած, բացառապես այն դեպքերի, երբ իրավունքի դադարման հիմքերը եւ կարգը սահմանված են օրենքով եւ սահմանադրությամբ։ Ձեզ դիմել են տուժածներ։ Ես մեր իրավաբանական գրասենյակում հետաքրքրվեցի, նմանատիպ դեպքեր չկան, սակայն շատ արագ վերլուծական աշխատանքի արդյունքում մենք պարզեցինք, ըստ էության ոլորտը կարգավորում է 4 հարթության գործունեություն, վարչական գործունեություն, այս պետհամարանիշների տրամադրում, հաշվառում, եւ եթե դրանց կորստյան հետ կապված խնդիր է հարուցվում արդեն, ապա այստեղ առկա են քրեական գործի հարուցման հիմքեր եւ առիթներ, քանի որ իրենք այս արարքը առաջին փուլում
համընկնում է գողության հատկանիշների հետ, ուրիշի գույքի գաղտնի ապօրինի հափշտակություն, որպես եւ հետո երբ որ դիմապակու վրա փակցված ինչ-որ տվյալների միջոցով սպառնում են դրանք ոչնչացնել, արդեն մեկ այլ հոդված։ Այո, այստեղ արդեն ի հայտ են գալիս քրեական օրենսգրքում ամրագրված մեկ այլ հոդվածի հատկանիշներ, այն է շորտում։ Հետևաբար այս առումով սկսում է հետո սպառնալիք, հետո Հա, ոչնչացնելու սպառնալիքն է ըստ էության, ուրեմն սա տարածված երևույթ է եղել հատկապես Ռուսաստանի Դաշնությունում, հատկապես Մոսկվա քաղաքում, եւ ես կարծում եմ ոստիկանությունը եւ իրավապահ համակարգը առհասարակ պետք է զգալի փորձի փոխանակման ուղղությամբ աշխատանքներ ձեռնարկեին, սակայն ինչպես տեսնում ենք, Պարոն Հովհաննիսյան, մեր հերոստատիտողին ես մի փոքր թեթև ներկայացրի, դուք ավելի լավ կտիրապետեք այդ պրակտիկային, եթե կարելի ասել, որովհետև ձեր մասնագիտական գործունեությանն առնչվում է։ Մարդիկ փաստորեն Telegram-յան ալիքի միջոցով կապ են հաստատում, ճակերտավոր զոհի հետ, ասում են, որ քո պետհամարանիշները ինձ մոտ են գտնվում, եթե ուզում ես վճարում ես այսքան գումար, գալիս ես X վայրում, այդ համարանիշները այդտեղ դրած է լինում, բայց մինչև այդ դու այսինչ հաշվի համարին պետք է կրիպտո արժույթով վճարես։ Ինչպես է դա տեղի ունենում։ Ուրեմն փաստորեն իրավիճակ է զարգացել, երբ որոշակի դրամաշրջանառություն դարձել է անվերահսկելի։ Այսինքն, օբյեկտիվ առումով պետությունը շահագրգռված է հասկանալու դրամական շարժերը, դրանց իրավաչափությունը, հարկման իր շահերն ապահովելու համար, այո, իսկ նշված իրավիճակում փաստորեն տեղի են ունենում ստվերային դրամական շարժեր, հանցավոր վարկը քողարկելու, հանցավոր ինչ-որ հետևանքներից խուսափելու նպատակով։ Ուրեմն օրինակը հայաստանյան վիճակում մեզ չեն դիմել, սակայն մեր կազմակերպությունը գործունեություն է ծավալում նաև Ռուսաստանի Դաշնության Մոսկվա քաղաքում։ Մենք այնտեղ ունեցանք այդպիսի մի դեպք, երբ Ռուսաստանի Դաշնությունում այդ դրամ գումարներ ուզում էին այլ անձանց անունով հաշվառված հեռախոսահամարներով։ Այսինքն կար կոնկրետ օրինակով նշեք։ Այո, հայաստանյան հաշվառման համարանիշերի տրանսպորտային միջոցը կայանված լինելով, լուսադեմին մարդը բարձրանում է, գնում է աշխատանքի, տեսնում է մեքենայի վրա պետհաշվառման համարանիշը չկա։ Ուրեմն կայանման պայմաններից ելնելով, եթե մեկ հաշվառման համարանիշն էին տանում, տեղում հնարավոր էր վերականգնել։ Եթե երկուսն են, այո, տեղում վերականգնման հնարավորություն կա, որոշակի վճար ես վճարում եւ վերականգնում են համարանիշը։ Վերջիններս կարծեմ մեր ունեցած նյութերով հաշվառման համարանիշի համար պահանջել էին մոտ 2000 ռուսական ռուբլի։ Սովորական դրանք հաշվառման համարանիշներ են, ոչ ցանկալի, ոչ մեծ պահանջված, ուղղակի հայաստանյան հաշվառման համարանիշերը Ռուսաստանի Դաշնությունում հատկապես ԵԱՏՄ անդամ այլ երկրների հաշվառման համարանիշներն էին առևանգում, գողանում, այսպես ասած, բայց քանի որ իրենք գույքային առումով վնաս չկար, ըստ էության քրեական գործեր չէին հարուցվում։ Տեսեք, հիմա մեր հերոստատիտողը պիտի զգոն լինի, զգուշ լինի, որ եթե նման վիճակում հայտնվի, կարողանա ինչպես ճիշտ կողմնորոշվել։ ԱԱԾ-ն իր տարածած հաղորդագրության մեջ նշում էր անհապաղ կապ հաստատել իրավապահ մարմինների հետ, կլինի ոստիկանություն, կլինի, չգիտեմ, անվտանգության ծառայություն, բայց տեղեկացնել, որ Telegram-յան X ալիքից ինձ հետ կապվել են։ Հիմա մեկը ինձ հետ կապ է հաստատում, ասում է այսքան գումար պիտի փոխանցես կրիպտո արժույթի տեսքով, այսինչ հաշվի համարին, ինչ այդ process-ի ենթադրում։ Կրկին նպատակները հանցավոր են եւ ուղղակի գումար շորթել է, մասնավոր հաշվության վրա։ Չէ, process-ը ինչպես է ընթանում։ Այսինքն իրենք տալիս են ինձ մի հաշվի համար, ասում են այդ հաշվի համարին պիտի փոխանցես այսքան գումար, բայց այդ հաշվի համարը չկա Հայաստանում գրանցված չի։ Ես որովհետեւ փոչը այսպես կարելի շատ հեշտ բռնել։ Այո, իրենք այդ գործունեությունը կազմակերպողները լավ տիրապետում են բոլոր այն հաշվի համարներին, որոնց նկատմամբ վերահսկողությունը, այո, կամ հասանելի չի առհասարակ որևէ պետությունից բացառապես միայն խոշոր եւ հզոր պետությունների եւ այն էլ ես այսպես ասեմ հաշվի առնելով արքի հանրային վտանգավորությունները պետությունը թույլատրում է որոշակի պետական ուժերի եւ միջոցների մակարդակ եւ որքան հասանելի անվտանգության խնդիրը բարձրանում է այնքան այդ տրամադրվող ուժերն ու միջոցները դառնում են շատ ավելի լրջագույն եւ այս տրամաբանությամբ պետությունը իր օպերատիվ ունակությունները հնարավորությունները եւ հասանելիությունը միջազգային այս կամ այն հանցավորության դեմ պայքար մղող կազմակերպության պոտենցիալից օգտվելու, այսպես ասած, այս ռեսուրսը դեռևս պահում է։ Ռուսաստանի օրինակն եք վերում, պարզ է։ Մենք ԵԱՏՄ անդամ պետություն ենք,
Եվ առաջնորդվում ենք հիմնականում իրենց միասնական օրենսդրական դաշտի պահանջներով։ Եվրոպայում ինչպես է լուծում այս խնդիրը։ Ես անձամբ գիտեմ, որ չեմ ուզում որևէ ազգի կամ ժողովրդի նկատմամբ այսպես ընդգծված վերաբերմունք ցույց տալ, բայց թուրքերը, ալբանացիները, ռումնացիները եւ տարբեր կրիմինալ շրջանակները Եվրոպայում Բելգիայից սկսած մինչև Իտալիա զբաղվում են այս գործով։ Այո, հանցավոր այս գործունեությամբ իհարկե երևույթը ինքը բավականին տգեղ է եւ սոցիալական ցածր հարթություն ունեցող ազգային պատկանելիության անձանց հեստության բնութագրական, այդուհանդերձ բոլոր այն անձինք, որոնք չեն կարողանում քաղաքակիրթ, սեփական աշխատանքով, սեփական քրտինքով վաստակել այն գումարը, որն անհրաժեշտ է սեփական կեցությունն ապահովելու համար, դիմում են տարաբնույթ հանցավոր Եվրոպան ինչ մեխանիզմներով է փորձում կարգավորել այս հարցը։ Ես ուրեմն եվրոպական պրակտիկայի հետ կապված ծանոթացել եմ մամուլից եւ լրատվական միջոցներից, անձամբ իրավաբանական գործունեություն չեմ կարող ծավալել տվյալ երկրներում եւ ներկայացնեմ այսպես, որ բավականին պարզեցված են ընթացակարգերը եւ համարանիշների կորստյան վնասվելու դեպքում եվրոպական երկրները օրենքն է պաշտպանում քաղաքացիներին։ Այո, ես հենց իմ զրույցը սկսեցի նրանից, որ մենք ունենք իրավունքի զարգացման եւ իրավակիրառ արդյունավետ պրակտիկայի կայացման խնդիր։ Սրա հետևանքով է, որ մեզ մոտ օրենքը ոչ թե պաշտպանում, այլ խոչընդոտում է քաղաքացուն ապահովելու սեփական իրավունքները։ Սա է խնդիրը եւ այս ամեն իրավիճակը սրա հետևանքն է հանդիսանում։ Անմիջական պատճառական կապի մեջ յուղոտ պետհամարանիշները արդեն յուրաքանչյուր քաղաքացի է խոցել այս առումով։ Միանշանակ ոչ այսպես այդ թանկարժեք համարանիշները վերցնել, կարող են ցանկացած համարանիշ վերցնել եւ այսպես սպառնալիքի ազդեցության ներքո անկեղծ լինելով ասեմ, երբ ոչ պաշտոնական հարթության վրա երբ խոսում ես համապատասխան ծառայությունների ներկայացուցիչների հետ եւ հարց ես ներկայացնում, հարցը ձևակերպելով են տրամաբանությամբ եւ բովանդակությամբ, երբ նույն իրավիճակում հայտնվել է տվել աշխատակիցը, որը պատասխանատու է պետական գործառույթների համար, ասում է դե այո, խնդիր տեսնում ենք մարդկային առումով, ասում եմ դեպքում ինչի եք այդպես սահմանել Կառավարության որոշումը համապատասխան նախագծի կարգավիճակում գտնվելով շրջանառվել է համապատասխան պետական գերատեսչություններում եւ ըստ էության ձևակերպել ճիշտ այն բովանդակությամբ, ինչպես որ գործում է եւ ինչը առաջացրել է այս հետևանքը։ Լուծումներ շատ կարճ։ Ուրեմն ես այսպես ասեմ, յուրաքանչյուր իրավական խնդիր ունի երկու հարթություն՝ հանրային իրավական, որը կապված է մեկից ավելի եւ նմանօրինակ հետ, եւ ըստ էության մասնավոր հարթություն, որը կոնկրետ անձի իրավունքների հետ է կապված։ Ուրեմն հանրային իրավական հարթությունը հնարավորինս արդյունավետ կատարյալ կազմակերպելու եւ կարգավորելու նկատառումով անհրաժեշտ է ուղղակի միջազգային այդ առումով հանցավոր գործունեության կանխման միջազգային փորձը վերցնել եւ արդյունավետ համագործակցություն իրականացնել հատկապես ՀՀ եւ անդամ այն երկրների հետ, որոնց հետ կան միջազգային պայմանագրեր։ Այսինքն այն նույն ուժերն ու միջոցները, որոնք պետությունը ունի հանցավորության դեմ պայքարի համար, հնարավորինս հասանելի դառնան, որպեսզի ինքը այս տգետ, տհաս եւ անցանկալի երևույթը չզարգանա։ Այսինքն շատ արագ հաշվի առնել տեղի պայմանները, ազգային փորձը եւ մասնավոր առումով ես իհարկե մեծ հարգանքով խոսելով մարդու իրավունքների պաշտպանության ոլորտում գործող բոլոր ընկերությունների հետ, հատկապես հանցավորությունների դեմ պայքարի, հատկապես մարդու իրավունքների պաշտպանի, ես կարծում եմ այստեղ իրավաբանական ծառայություններից օգտվելու մատչելիությունը պետք է դառնա այն աստիճան, որ հաշվի առնելով հարցի հանրային հետաքրքրությունը հնարավոր եւ մասշտաբը ի վերջո։ Այո, որովհետեւ սա ըստ էության միայն սեփականության դեմ ուղղված հանցագործություն չեմ համարում ես անդրադարձ կատարեցի ստվերային դրամաշրջանառությանը, որը շատ ավելի վտանգավոր է եւ գիտեք ոնց միջազգային հանցավորության հետ կապված հատկապես տերորիստական ներկա այս զարգացումների շրջանակներում չի բացառվում, երբ այդ հաշվի համարները կապված լինեն, որովհետեւ տերորիստական ընկերության հետ իհարկե մանավանդ որ տարածաշրջանի եռում է, մենք ինչի մասին նոր մարտահրավերներ, այստեղ միայն պարզունակ պայքար չէ հանցավորության դեմ, այստեղ ես կարծում եմ ինստիտուցիոնալ լուրջ վերլուծություն է պետք անել, հասկանալու համար բոլոր այն հաշվի համարները, որոնց վերահսկողությունը, որոնց ինֆորմացիոն հասանելիությունը շատ փակ է եւ շատ սահմանափակ է, ես կրկնում եմ, նույնը վերաբերում է պարոն Հովհաննիսյան, նաեւ
հեռախոսային համարն։ Այո։ Մենք վարքյաներ անց մեր երեկոյան լուրերի ընթացքում գործընկեր Աննա Սարգսյան ներկայացնելու են նաև թե Արցախում ադրբեջանցիները ինչ հանցավոր սխեմաներ են շարունակում գործի մեջ դնել։ Կարծում եմ ընդհանրապես տելեկոմունիկացիոն ոլորտը, երբ հիմա ասում են IT ոլորտ, հիմնական նաև ICT ոլորտ, կոմունիկացիոն դաշտն է շատ հեղեղուկ ի վերջո եւ օրենսդրական մակարդակում մենք շատ բան ենք անելու։ Շատ կարճ ամենավերջին հարցը կարծեմ վաղվանից թե այսօրվանից արդեն ուժի մեջ եմ մտել ավտոտրանսպորտային միջոցների խախտումների վերաբերյալ իրազեկման այդ հավելվածը, որը գործում է բողոքներ, դրվատանք, փորձարկվել է թե ոչ։ Ես ասեմ նախ հայ ազգային ավանդույթների հետ նման երևույթի անհամատեղելիության որոշակի եզրեր եմ տեսնում, որը կբերի որոշակի սոցիալական լարվածություն, առանց այն էլ լարվածության գագաթնակետին գտնվող այս իրավիճակին իր բացական ներդրումը կունենա, իրավական զուտ պրակտիկայի առումով իրավունքների պաշտպանության տեսանկյունից, ուրեմն խնդրահարույց են համարվում ճանապարհային երթևեկության կանոնների խախտումն արձանագրող սարքերի լիցենզավորված լինելու խնդիրը։ Եվ այս առումով այդ ակտերը, որոնք արձանագրվելու են եւ որոնք կայացվելու են, 99%-անոց խոցելի են։ Այսինքն ով է լիցենզավորված։ Ինչի մասին է խոսքը։ Ես կրկին մեջ բերեմ Ռուսաստանի Դաշնության մեր կազմակերպության օրինակը, հատկապես ուրեմն այնտեղ համակարգը խախտումների արձանագրում էին միայն ռուսաստանյան հաշվառման համարանիշների տրանսպորտային միջոցները։ ԵԱՏՄ անդամ այլ երկրներին համենայն դեպս մինչև 19 թվականի պրակտիկան չէր արձանագրում։ Նույնիսկ քաղաքացիները չէին կարողանում ֆիքսել ԵԱՏՄ անդամ այլ երկրի հաշվառման համարանիշերով տրանսպորտային միջոցների խախտումները եւ կազմել արձանագրություն։ Եկեք այսպես պայմանավորվենք, թող մի շաբաթ գործարկվի, տեսնենք արդյունքները, տեսնենք բողոքի մակարդակը ի վերջո, ես որովհետև շատ լավ հիշում եմ, երբ իրազեկման ինստիտուտը այսպես երբ մտավ շրջանառության մեջ, ազգային ժողովում այդ արձագանքը ավանդույթներին եւ ընդհանրապես խոսույթի մեջ չտեղավորվող խնդիր է, կարծում եմ պետք է մտնի իրավակիրառ դաշտ, փորձենք հասկանալ ինչ թերացումներ կան, ինչ թերություններ կան, եթե պետք է բողոք բարձրացնել։ Ընդունում եմ իհարկե, սակայն ես կոչ եմ անում տուրք չտալ պետությունը եւ պետական կառավարումը փորձադաշտ դարձնելու այս գործելակերպին, քանի որ սա առնչվելու է մարդկանց հետ եւ պատկերացրեք փորձադաշտ ենք դարձել պարոն Հովհաննիսյան, Արցախ ենք տվել։ Մի խոսքով ես զրուցում եի իրավունքի սահման իրավապաշտպան ընկերության տնօրեն Գևորգ Հովհաննիսյանի հետ, չփոխեք ալիքը, մի քանի վայրկյան անց իմ գործընկեր Աննա Սարգսյանը երեկոյան լուրերի ամփոփիչ թողարկմամբ եւ կարելի ասել հիմնական թողարկմամբ ներկայացնելու է Հայաստանում եւ արտերկրում տեղի ունեցող գլխավոր իրադարձությունները ես դες հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք վաղը նույն տաղավարում նույն ժամին։ Պինդեղեք։ Եթերում լուրերի հիմնական թողարկումն է, ես Աննա Սարգսյանն եմ, բարև ձեզ։ Հայաստանի ու Ադրբեջանի հարաբերությունների նորմալացման ու այսպես կոչված հաշտեցման մասին շարունակում են խոսել Ադրբեջանում։ Այդ երկիրը, որը շարունակում է տերորիզմի կեղծ ու շինծու մեղադրանքով դատաստան տեսնել հայ ռազմագերիների հետ, այս անգամ արտգործնախարարի մակարդակով խոսել է հայերի հետ բարեկամության, խաղաղության ու հաշտության մասին։ Ջեյհուն Բայրամովի անհիմն լավատեսությանը դեռ կանդրադառնամ, բայց մինչև այդ Արցախում խաղաղապահ ներկայությունն ամրագրած ու պատերազմական գործողությունները դադարեցրած պետության Ռուսաստանի նախագահի ասուլիսի մասին։ Վլադիմիր Պուտինն այսօր ուղիղ կապ ծրագրի ընթացքում պատասխանել է քաղաքացիների աննախադեպ թվով հարցերին, որոնք ընդհանուր առմամբ եղել են 2 միլիոն։ Միացյալ Նահանգների ու Չինաստանի հետ հարաբերություններից մինչև Մերձավոր Արևելք, կենսաթոշակներ, աշխատատեղեր ու Հարավային Կովկաս։ Կրեմլի ղեկավարին հարց է ուղղել նաև 16-ամյա Երեմ Հարությունյանը, որը Պուտինից հետաքրքրվել է, թե արդյոք Մոսկվան կարող է երաշխավորել Լեռնային Ղարաբաղի բնակիչների անվտանգությունը։ Պատասխանը լակոնիկ էր։ Никто не заинтересован в том, чтобы он развивался. Ոչ ոք շահագրգռված չէ Լեռնային Ղարաբաղում ճգնաժամի հետագա զարգացմամբ, դա հասկանում են ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի ղեկավարները։ Վլադիմիր Պուտինի ասուլիսի ամենաուշագրավ թեմաների, հնչած հարցերի ու պատասխանների մասին իմ գործընկեր Նարինե Մելիքյանն այս պահին պատրաստում է տեսանյութ, որը կներկայացնենք մի քանի րոպե անց, իսկ մինչև այդ շարունակենք նույն թեման։ Խոսքը կեղծ հաշտության կոչերով հանդես եկող Ադրբեջանի վարած քաղաքականության եւ մեր ռազմագերիների վիճակի մասին է։
Նրանց հարցը շարունակում է մնալ միջազգային կառույցների օրակարգում։ 6 հայ գերու առնչությամբ դիմում է ներկայացվել ՄԻԵՏ։ Երևանի ու Վաշինգտոնի իրավապաշտպան կառույցների գործակցության շնորհիվ արդեն հնարավոր է եղել տեղեկություններ հավաքել Ադրբեջանում պահվող մոտ 90 հայ գերու վերաբերյալ։ Իրավապաշտպան կենտրոնները շարունակելու են հետամուտ լինել մոտ 100 հայ գերու ազատ արձակմանն ու նրանց կյանքի պաշտպանությանը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի նախագահն էլ կարծում է, որ ռազմագերիների վերադարձի գործում առաջընթաց կա։ Իսկ Հայաստանի ու Ադրբեջանի կառավարությունները պետք է ինքնուրույն կողմնորոշվեն Բաքվում պահվող անձանց կարգավիճակի վերաբերյալ։ Առաջընթաց կա, որոշ գերիներ վերադառնում են հայրենիք, բայց դեռ վեճեր են ընթանում որոշ ձերբակալվածների թեմայով։ Արդյոք նրանք ռազմագերի են համարվում, ինչ կարգավիճակ ունեն եւ կարող են արդյոք վերադառնալ։ Մենք շարունակում ենք զբաղվել այդ հարցերով։ Հայ ռազմագերիներին Բաքուն տվել է հստակ կարգավիճակ եւ նրանց դատում է որպես պատերազմի հանցագործներ։ Անտեսելով հումանիզմի այդ խնդիրը Ադրբեջանի արտգործնախարարը հիմա էլ որոշել է Հայաստանի հետ հաշտության թեման քննարկել։ Ջեյհուն Բայրամովը պնդել է, որ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը դառնում է իրականություն եւ 30 տարի անց Ադրբեջանը դարձյալ կապ կհաստատի Նախիջևանի հետ։ Բաքվի գլխավոր դիվանագետը պնդել է, որ Երևանի հետ բարիդրացիական հարաբերություն հաստատելու աննախադեպ հնարավորություն կա։ Հետպատերազմյան շրջանում խաղաղության, վերականգնման եւ վերակառուցման տեղահանված անձանց վերադարձի ապահովման ուղղությամբ գործողությունների շարունակումը բացարձակ առաջնահերթություն է երկրի համար։ Սուտ հաշտության ակնարկին զուգահեռ Ադրբեջանը շարունակում է ագրեսիան Արցախի ու արցախցու դեմ եւ բարձրացնում տեղեկատվական հոգեբանական ճնշման ծավալն ու քանակը։ Արցախի ՄԻՊ նահազանգ է հնչեցնում, եթե մինչև հիմա զանգում էին մեր բնակիչներին ու առաջարկում գնել խանութներն ու բնակարանները, այժմ Facebook-ում ակտիվացել է այսպես կոչված Խանքենդի Ստեփանակերտ էջը, որն իրականացնում է ադրբեջանական քարոզչամեքենայի պատվերը։ Արցախի օմբուդսմենը կոչ է անում ոչ մի դեպքում չհետևել թշնամու ղեկավարած այդ էջին, որի նպատակը Արցախի հայաթափումն է, վախ ու հուսահատություն սերմանելը։ Զուգահեռաբար ադրբեջանցիները հեռախոսահամարներ են բաժանում արցախցիներին ու հորդորում խնդիրների դեպքում զանգել այդ համարներին։ Թե ինչ նպատակով, պատմում է Գառնի Մութաֆյանը։ Խանքենդիում ապրող հայազգի ադրբեջանի հարգելի քաղաքացիներ, ձեր պատգամավորի գրասենյակ զանգելու, հարցեր ու հարցումներ ուղարկելու համար զանգահարեք ներքևում նշված համարով։ Բաքվի քարոզչամեքենայի նոր հնարքն է, նպատակը նույնը՝ բնակիչներին ենթարկել հոգեբանական տերորի ու հայաթափել Արցախը, ներքին լսարանին էլ ցույց տալ, որ ազդեցություն ունի Արցախի չօկուպացված տարածքներում։ Ադրբեջանի ղեկավարությունը փորձում է սեփական հանրությանը համոզել, որ ինքն է Արցախում թելադրում քաղաքական ու նաև այդ հոգեբանական կամ առհասարակական այնտեղ ինքն է եղանակ թելադրում, հետևաբար այս քայլերը պետք է դիտարկել միմիայն հոգեբանական ճնշման տեսակետից։ Երեք արցախցիներին հորդորում էին բնակարանները վաճառել, իսկ այսօր ինքնահռչակ պատգամավորը տարածում է գոյություն չունեցող գրասենյակի համարն ու առաջարկում օգնություն։ Ադրբեջանը խաղաղասերի դիմակով երկակի խաղ է սկսել։ Էջի բովանդակության ուսումնասիրությունը հստակ ցույց է տալիս, որ այն համակարգում են Ադրբեջանի պետական մարմինները եւ նպատակ ունեն տեղեկատվական տերորի միջոցով հոգեբանական ճնշում գործադրել Արցախի բնակիչների վրա։ Իսկ էջի գրառումների տակ մեկնաբանությունները լցված են հայատյացության, հայերի նկատմամբ ատելության խոսքի մեծ ծավալով։ Ադրբեջանը փոխում է տեղեկատվական պատերազմի ռազմավարությունը, գիտակցելով, որ չի հասել Ղարաբաղի հարցի վերջնական լուծման, Ալիևի կլանը հայտարարություններին զուգահեռ խաղում է նաև 21-րդ դարի խաղի կանոններով։ Միշտ փորձվել է ընդգծել, որ դու հայ ես, հետևաբար դու ես հողի վրա լիարժեք իրավունքներ չունես, իսկ այս տեխնոլոգիան դրանցից մեկն է։ Լավ գիտենք, որ ռուսական խաղապահները լինելով Արցախում, դա չի նշանակում Ղարաբաղի հարցի ամբողջական կարգավորում։ Ադրբեջանը ինչպես նախկինում էր, այնպես էլ այս ժամանակ տեսանք, թե ինչ էր անում օկուպացված տարածքներում, վերացնում է գերեզմաններ, վերացնում է եկեղեցիներ, մաքրում է հայկական հետքը։ Բաքվի քարոզչամեքենան չի դադարեցնում պատերազմը, կռվում է բոլոր ճակատներում, տեղեկատվականից մինչև հոգեբանական։ Լուծումը մեկն է՝ թույլ չտալ Արցախից մաքրել հայկական հետքը։ Գառնի Մութաֆյան, Սուրեն Պողոսյան, Արմնյուս։ Հիմա խոստացված տեսանյութի մասին։
Մոսկվայի, կարծում եմ նաև ամբողջ աշխարհի համար կարևոր պատասխաններ լսելու գլխավոր վայրն այսօր Կրեմլն էր, որտեղից Ռուսաստանի նախագահը պատասխանել է ներրուսաստանյան ու համաշխարհային քաղաքական տնտեսական իրադարձությունների վերաբերյալ հարցերի։ Նարինե Մելիքյանի տեսանյութն արդեն պատրաստ է, նա կպատմի ասուլիսի ամենաուշագրավ թեմաների մասին։ Ավելի քան 2 միլիոն հարց Ռուսաստանի նախագահին։ 3 ժամ 42 րոպե տևած ավանդական շփումը ռուսաստանցիների հետ այս տարի անցել է առանց լսարանի։ Ռուսները ամենատարբեր հարցեր են ուղղել իրենց նախագահին։ Անդրադարձ է եղել Սև ծով մտած Մեծ Բրիտանիայի թագավորական նավատորմի Defender էսկադրային ականակիրի գործողություններին։ Ռուսաստանի նախագահը պնդում է, որ Միացյալ Նահանգների եւ Մեծ Բրիտանիայի սադրանքը Ռուսաստանի տարածքային ջրերում չէր կարող հանգեցնել երրորդ համաշխարհային պատերազմի։ Նրանք են եկել մեր սահմանների մոտ եւ խախտել մեր տարածքային ծովը։ Արևմուտքը գիտակցում է, որ դրանից չէր կարողանա հաղթող դուրս գալ։ Մենք գիտենք, թե ինչի համար ենք պայքարում։ Մենք մեր տարածքում ենք, պայքարում ենք հանուն մեզ եւ մեր ապագայի։ Պուտինը վստահեցրել է, որ պատրաստ է խորհուրդներ տալ այն մարդկանց, ովքեր իրենից հետո հավակնելու են նախագահի պաշտոնին։ Անփոխարինելի մարդիկ չկան։ Ժամանակը կգա, եւ ես հուսով եմ կարողանամ ասել, որ այս կամ այն մարդը, իմ կարծիքով, արժանի է գլխավորել այնպիսի հրաշալի երկիր, ինչպիսին մեր հայրենիքն է, Ռուսաստանը։ Քաղաքականությունից զատ քննարկվել են նաև հումորային հարցեր, ինչպիսին Ռուսաստանի նախագահի դիետան է։ Նա հայտնել է, որ չափավոր լինելու սկզբունքը համարում է դիետաների նկատմամբ իր վերաբերմունքի հիմքը։ Ես ընդհանուր կանոն ունեմ։ Կարող եք այն դիետա համարել կամ չհամարել։ Ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ։ Ռուսաստանի նախագահը չի մոռացել շնորհակալություն հայտնել քիմաքրման աշխատակիցներին։ Պուտինի խոսքով միշտ հիանում են նրանց աշխատանքով։ Ես նրանց շատ հազվադեպ եմ տեսնում, բայց միշտ հիանում եմ նրանց աշխատանքով։ Սա ասում առանց եղնանքի։ Երբ հագնում եմ այդ օսլայած վերնաշապիկները, նայում եմ, կարծես դրանք հենց նոր գնաց լինեմ խանութից։ Վերջում Պուտինը հայրենակիցներին կոչ է արել արժանի լինել նախկինների փառավոր գործերին եւ առանձնացրել է Ռուսաստանի պատմության լավագույն ղեկավարների Պետրոս Առաջինի, Եկատերինա Մեծի եւ Ալեքսանդր Առաջինի ակնառու նվաճումները։ Նարինե Մելիքյան, Սուրեն Պողոսյան, Armnews։ Վոլգոգրադի մարզում Մոսկվայի ճանապարհին շրջվել է միգրանտներ տեղափոխող երթուղային։ Տուժել է 13 մարդ, որոնք ունեն տարբեր վնասվածքներ, երկուսը ծանր վիճակում են։ Ավտոբուսում եղել է 14 ուղևոր, մեծ մասը Ուզբեկստանի քաղաքացիներ են։ Այս ժամի համար այսքանը, ես Աննա Սարգսյանն եմ, շարունակեք դիտել Armnews։